Հարցերը, հարց համար 17, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում և համապատասխան կառավարության որոշման մեջ փոփոխություններ կատարելու և Արարատի Արմավիրի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի, Վայոց ձորի և Տավուշի մարզպետների աշխատակազմերին գումար հատկացնելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի հուլիսի 27-ի համար 1267-ն որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում ենք 9 մարզպետների աշխատակազմերին հատկացնել 3,44,000,000 դրամ 20, 21, 22 և 23 թվականների մի շարք սուբվենցիոն ծրագրերի կառավարության մասնաբաժինը փոխհատուցելու համար։ Ծրագրերի հիմնական մասը 22 թվականի են շուրջ 29 ծրագիր և 15 ծրագիր էլ 23 թվականի է, ընդհանուր առմամբ 25 համայնքի ենք գումար հատկացնում 48 սուբվենցիոն ծրագրերի համար։ Բացի այդ հատկացվող գումարները նաև ունենք 852 միլիոն դրամ, որոնք ժամանակին հատկացրել էինք, ինչ-ինչ խնդիրների պատճառով չէին կարողացել վճարել, հիմա վերադարձրել ենք, հիմա նորից ենք վճարում, արդեն խնդիրները կարգավորված են, ընդհանուր առմամբ, ինչպես նշեցի, 3,44,000,000 մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արարատի մարզ 7 ծրագիր 312 միլիոն դրամ, Արմավիր 2 ծրագիր 69.6 միլիոն և վերադարձվող գումար 3.9, Գեղարքունիքի մարզ 1 ծրագիր 19.6, Լոռու մարզ 6 ծրագիր 309.4 միլիոն, Կոտայքի մարզ 3 ծրագիր 260 միլիոն դրամ, Շիրակ 4 ծրագիր 281 միլիոն, Սյունիքի մարզ 7 ծրագիր 596 և 13 ծրագրի վերադարձի համար 794 միլիոն, Վայոց ձոր 4.3 միլիոն 1 ծրագիր և Տավուշի մարզ 2 ծրագիր 338 միլիոն։ Ընդհանուր առմամբ այս որոշման ընդունման պարագայում արդեն կառավարությունը կվճարի 255 ծրագրի համար շուրջ 14.4 միլիարդ դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, ես մեր հաստատված ավանդույթի համաձայն ցանկը կհրապարակեմ։ Պարոն Սանոսյան, ճիշտ եմ հասկանում, որ նաև որոշ դեպքերում, որ տարբեր փուլեր են ելնում կառավարության նիստում, որոշ ծրագրեր, ես երբ որ բարձրաձայնում եմ, կրկնվում են, թե չէ։ Ենթածրագրերն են, դրանք, այսինքն մեծ ծրագրի տակ մի քանի ենթածրագիր են, հիմա ես որ նշեցի այսօր 852 միլիոն դրամ ևս հատկացնում ենք, նախկինում հատկացրել վերադարձրել ենք, օրինակ այդ ցանկը չենք ընթերցում, որտեղ մեկ անգամ նախկինում ընթերցրել ենք, այսինքն այս ցանկում դուք կրկնությունները չեք տալիս։ Չէ, չէ, շատ լավ, շատ լավ։ Ըստ այդմ, հարգելի գործընկերներ, հետևյալ ծրագրերն ենք ֆինանսավորում։ Արարատի մարզում Արտաշատ համայնքի, Աբովյան, Նշավան և Բյուրաղավան բնակավայրերի ողորմման համակարգերի կառուցում և նորոգում շուրջ 4.7 կիլոմետր երկարությամբ ծրագիրը ավարտվել, այսինքն ծրագիրը ոչ թե ծրագիրը, շինարարությունը ավարտվել է։ Արտաշատ համայնքի, Արտաշատ բնակավայրի 14 բողոքցների մասնակի և 6 բակային տարածքների նորոգման ասֆալտապատման աշխատանքներ, իրականացված են աշխատանքների 90%-ը։ Արարատ համայնքի, Արարատ բնակավայրի ոսկու կորզման ֆաբրիկա, բանավանի, ջրահեռացման համակարգի առաջին փուլի կառուցման աշխատանքներ 1.2 կիլոմետր երկարությամբ, իրականացված են աշխատանքների 80%-ը։ Արարատ համայնքի, Ավշար բնակավայրի ջրամատակարման համակարգի կառուցման աշխատանքներ 7.7 կիլոմետր երկարությամբ, սա առաջին փուլն է և ավարտական փուլում է գտնվում աշխատանքները։ Արարատ համայնքի, Ավշար և Ուրցալանջ բնակավայրերի 900 մետր ընդհանուր երկարությամբ ճանապարհների վերանորոգում ասֆալտապատմամբ ավարտական փուլում է ծրագիրը։ Արարատ համայնքի, Սուրենավան և Ավշար բնակավայրերի գազաֆիկացման առաջին փուլի աշխատանքներ 3300 գծամետր խողովակներ են անցկացվում, ծրագրի շինարական աշխատանքների 75%-ը իրականացված է։ Վերին Դվին համայնքի թիվ 13 թվով 13 դպրոցների լուսավորության համակարգի կառուցման աշխատանքներ, տեղադրվել են 185 LED լուսատու,
ծրագիրը նույնպես ավարտական փուլում է։ Արմավիրի մարզի Բաղրամյան համայնքի հուշակերտ բնակավայրի մանկապարտեզի սեսմազինվածության բարձրացում և վերանորոգում։ Ծրագիրը 80%-ով արված է աշխատանքները։ Բաղրամյան համայնքի Դալարիկ բնակավայրի Միասնիկյան փողոցի և դպրոցի բակի Օրջոնիկիձե փողոցի ասֆալտապատում իրականացվել են աշխատանքների շուրջ 90% այս պահի դրությամբ։ Գեղարքոնիքի մարզ Մարտունի համայնքի բնակավայրերի կարիքների համար վերհան ավտոմեքենայի և ազդարարման շրջակների ձեռքբերում ավարտվել, իրականացվել է ծրագիրը։ Լոռու մարզում Տաշիր համայնքի Տաշիր բնակավայրի բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման, էներգաարդյունավետության և ջերմաարդյունավետության բարձրացման ծրագիր, ծրագրի աշխատանքների 85%-ը իրականացվել է։ Փաստորեն գնացինք Տաշիր, այդքան բան տեսանք, այս մեկը չհասցրեցինք նաև տեսնել, հա։ Այսինքն աշխատանքները իրականում սա լավ է, որովհետև Լոռվա մարզում 27, չէ, ավելի շատ, 31 կետ ենք ունեցել, տարբեր ծրագրեր ենք իրականացրել։ Հիմա ես նայում եմ, ոնց որ թե բացի մեկից մյուսներում չենք եղել։ Սպիտակ համայնքի Մեծ Բաղրամյանի բնակավայրի նոր բնակատեղեի համայնքային այգու կառուցում 95%-ով արված է, այստեղ էլ չենք եղել։ Չէ, չենք եղել։ Գյուլագարակ համայնքի Գյուլագարակ Գարգար Պուշկինու ամրակից Վարդաբլուր Հոբարձի Կուրթան բնակավայրերում 24 կիլոմետր երկարության փողոցային լուսավորության ցանցի անցկացում էլ 90%-ն անցկացված, այս ընթացքում այս ցայլ չի եղել մեր ծրագրում։ Լերմոնտովո համայնքի 320 մետր երկարության փողոցների նորոգում սալարկմամբ էստեղ եղել ենք։ Փամբանք համայնքի Մարգահովիտ Լեռնապատ Անտառամուտ բնակավայրերի 2300 մետր երկարության փողոցների սալարկում տուֆապատման միջոցով, այստեղ էլ չենք եղել, բայց Փամբակում եղել ենք։ Շատ լավ, Կոտայքի մարզում Նոր Հաճան համայնքի Քանաքեռավար բնակավայրի կոյուղու կառուցում 4 կիլոմետր, աշխատանքների 97%-ը արված են։ Ակունք համայնքի Զար բնակավայրի 11.4 կիլոմետր երկարության ջրագծի կառուցում և 1 խորքային հորի պոմպի տեղադրում, ծրագիրը, աշխատանքները ավարտված են։ Ծաղկաձոր համայնքի Աղավնաձոր բնակավայրի 750 մետր երկարությամբ առաջին և երրորդ փողոցների կապիտալ վերանորոգում ասֆալտապատմամբ ավարտված են աշխատանքները։ Շիրակի մարզի Գյումրի համայնքի 1270 մետր երկարությամբ Կոմիտաս փողոցի ասֆալտապատում ավարտված են աշխատանքները։ Ախուրյան համայնքի Բայանդուր բնակավայրի մանկապարտեզի շենքի կառուցում ավարտված են աշխատանքները, այստեղ գրած է երկու փուլով, ամբողջությամբ ավարտված են, հա։ Ախուրյան համայնքի Վահրամաբերդ բնակավայրի մանկապարտեզի կառուցում ավարտված է ծրագիրը։ Գյումրի համայնքի Տիկնիկային թատրոնի տանիքի վերանորոգում ավարտված է ծրագիրը։ Սյունիքի մարզ Կապան համայնքի Կապան բնակավայրի Դավիթ-բեկ փողոցի հիմնանորոգում Մինասյան փողոցի թիվ 11, 12, 13 շենքերի բակերի հիմնանորոգում, Մինասյան փողոցի 15, 16, 17, 18, 19, 20 շենքերի բակերի հիմնանորոգում, Մինասյան փողոցի թիվ 25-ը, 25-ը շենքերի բակերի հիմնանորոգում, Լեռնագործների փողոցի 3-րդ նրբանցքի հիմնանորոգում, Սպանդարյան փողոցի թիվ 6-7 շենքերի բակերի հիմնանորոգում, Արզումանյան փողոցի հիմնանորոգում, Արզումանյան փողոցի 3-րդ նրբանցքի հիմնանորոգում, Հալիձոր թաղամասի բակային տարածքների հիմնանորոգում, Կապան համայնքի Արկենանց, Վանեք, Եղեկ բնակավայրերում վարչական շենքերի կառուցում և տարածքների բարեկարգում։ Նախորդ և այս ծրագրերի շուրջ 80%-ի աշխատանքներն են իրականացված։
Կապան համայնքի կապան բնակավայրի բազմաբնակարան բնակելի շենքերի հարց եւ լանջավոր տանիքների նորոգում Հալիձոր 13, Դավիթ բեկ 10, Ձորք թաղամաս 8, Ստեփանյան 18, Ռմինասյան 12, Հալիձոր 15, Հալիձոր 17, Բաղաբերդ թաղամաս 2, Բաղաբերդ թաղամաս 2A, Բաղաբերդ թաղամաս 2AD, Երկաթուղայիններ 7, Մանուկյան առաջին նրբանգծ Շենք 4, բլոկ G, երկաթուղայիններ 15, Հալիձոր 19, Շահումյան 38, Թումանյան 9, Պապյան 5. Աշխատանքների 70%-ը իրականացված է։ Գորայք բնակավայրում Սիսան համայնքի խոշորացված փոստերի լուսավորության ցանցի կառուցում ավարտված աշխատանքներն ավարտված են Սիսան համայնքի Գորայք, Ծղուկ, Սառնակունք, Սպանդարյան բնակավայրերի մանկական խաղահրապարակների կառուցում աշխատանքներն ավարտված են Տաթև համայնքի վարչական տարածքով անցնող Հ46 հանրապետական նշանակության ավտոճանապարհի երկայնքով 18 կիլոմետր երկարությամբ գիշերային լուսավորության ցանցի կառուցում կատարված է աշխատանքների 77%-ը։ Ենթադրում եմ, որ եթե լուսավորության ցանցը անցկացնում ենք, ճանապարհն էլ է կառուցված, չէ՞, այդ հատվածում։ Ավարչապես, սա Սատանի կամրջից դեպի որ պիտի բարձրանանք Շինու այր այդ հատվածն է, միասին այնպես են կարել, որ այն հատվածը, որտեղ հիմնանորոգում կանենք, դրանից դուրս են դրվել լուսյուները, այսինքն իրար այդ համաձայնեցված է։ Հա, այսինքն նորոգման ծրագրի մեջ ենք, զուգահեռ կանեն։ Շատ լավ, այդ սպասում ենք նորավանը ավարտենք, նորեն սկսենք, չէ՞։ Այո։ Որպես երկու ճանապարհների վրա այդպես աշխատանքներ շինարարական չլինեն, երթևեկությունը շատ չխանգարվի։ Նորավանը ընթացքի մեջ է, նորմալ գնում է։ Շատ լավ, Կապան համայնքի Սյունիք բնակավայրի 1600 մետր երկարության Գյուղամիջյան ճանապարհների նորոգում եւ ասֆալտապատում։ Այստեղ էլ ծրագրի 90%-ը, աշխատանքի 90%-ը արված է։ Վայոց Ձորի Եղրաձոր համայնքի Գետապ բնակավայրի 1500 մետր երկարությամբ ներհամայնքային փողոցների լուսավորության ցանցի կառուցում ավարտված են աշխատանքները։ Տավուշի մարզի Նոյեմբերյան համայնքի Բագրատաշեն Պտղավան հաղթանակ Զորական բնակավայրերով անցնող միջպետական ճանապարհի 27 կիլոմետր երկարության լուսավորության համակարգերի կառուցում ծրագիրը աշխատանքներն ավարտված են։ Դիլիջան համայնքի Դիլիջան բնակավայրի Միասնիկյան 37/2 հասցեից մինչև Միասնիկյան 117/4 2200 մետր երկարությամբ ճանապարհահատվածի հիմնանորոգում։ Այսքանն էր մեր այսօրվա թվարկումը, դիտարկումներ, հարցեր ունենք թեմայի կապակցությամբ, չունենք, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։